Ժողովուրդ ջան, ունենք առաջընթաց։ Առաջընթացի առաջին մասը վերաբերվում է պետնախագահ Դավիթ Անանյանին, արդեն նախկին պետնախագահ, որովհետև պարոն Դավիթ Անանյանը վերջ ի վերջո խելոք մարդ լինելով, որովհետև նա խելացի մարդ է, հասկացավ, որ պետք է արագ հաղթել խորտակվող նավից։ Իհարկե, դա իրեն չի փրկելու պատասխանատվության իր բաժնից, բայց գոնե մենք կարող ենք վստահ ասել, որ Դավիթ Անանյանը վերջնական չի խելագարվել։ Իսկ առաջընթացի երկրորդ մասը վերաբերվում է մեր նախորդ հանդիպմանը հնչեցրած մտքերին, որովհետև եւ փաստերով պատմած պատմությունին, որտեղ Նիկոլ Փաշյանի ներվերը չդիմացավ եւ նա հանձնարարել էր Ստիկ Այսուրյանը, որպեսզի պորտը տեղը դնեն եւ շեղեն ուշադրությունը, որոնելով նոր, ուրեմն, սուտ փաստեր։ Եվ այդ հերքման գործընթացը գլխավորեց Հայաստանի Հանրապետության վաստակավոր հերքիչ, նույն ինքը Աներձակ Հրաչը։ Այս պատերժքի կարիք ունեմ, Հրաչ։ Ինչևիցե, եկեք ներենք Հրաչին, որովհետև բնությունը այդքան էլ շղայլ չի գտնվել իր նկատմամբ, և թերթենք այս էջը անցնելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետին, ու նույնպես Ստիկ Այսուրյանը իջեցրել էր հրահանգ հերքելու, բայց նա որպես պրոֆեսիոնալ և ոչ հմուտ մանիպուլատոր հերքում էր բան, որը ես երբեք չեմ դրեք հասկացի տակ, որ ասահականները լավ զենք են և Հայաստանի Հանրապետության զինված ուժերը դրա կարիք ունեն։ Պարոն գեներալ, ես վստահ եմ, որ ասահականները լավ զենք են և վստահ եմ, որ դրա կարիք ունեն, և փաստը, որ զենք արտադրված է 80 թվականներին կամ 70 թվականներին, բացարձակ ոչինչ չի որոշում, բայց երբ հանդիպեք Հայաստանի Հանրապետության վարչապետին, իրենից հարցրեք, որտեղ ինքը մի ամբողջ կյանք խարոզել է ուրիշ բան, և ես հիմա փորձեմ ձեզ տալ հարցեր, պարոն գեներալ, որ դուք հնչեցնեք վարչապետի մոտ, և հետևյալն է, հարց համար 1, եղել է արդյոք փաստ, որ Հայաստանի Հանրապետության անունից ոմն պատրոն Դավիթ, նույն ինքը Դավիթ Գալստյանը, ունենա լիազորագիր պատվեր իջեցնելու Ռուսաստանի Դաշնության զենք և զինամթերք արտադրողների մոտ, և այնուհետև ընդունենք 100 միավորից 60-ը ըստ պայմանագրի ուղարկի Հայաստան, իսկ մնացած 40-ը վաճառի դա միջին արևելքում, երրորդ և չորրորդ երկրներում։ Շահը դա տարբերությունն է ռուսական շուկայի և նույն այդ զենքի միջազգային գների մեջ։ Եվ եթե վարչապետը հաստատի ձեզ, որտեղ ձեզ ինքը չի կարող խաբել, որտեղ դուք գիտեք այդ ամբողջ գործընթացը, նաև օգտվելով արդեն հարցրեք, թե իսկ բանը շահույթը ոնց են կիսել, որտեղ մենք գիտենք, որ Նիկոլ Փաշյանը ագահ է և Դավիթ Խեղճ Դավիթ Վալստանին խմշած չեն նեղացրել։ Պարոն գեներալ, երկրորդ հարցն եմ ուզում, խնդրեմ, որ փոխանցեք։ 27 միլիոն դոլարանոց գործարքը արդյոք ունեցել է այլընտրանքային առաջարկ։ Եղել է արդյոք այլընտրանքային առաջարկ Բելոռուսիայից նույն գումարով ավելի արդիական, ավելի նորոգված և ավելի շատ քանակի ասարկա վաճառում։ Եղել է թե ոչ, այո կամ ոչ։ Ինչու եք որոշել այդ պատվերը առանց մրցույթի իջեցնել Դավիթ Գալստյանի օֆշորի վրա։ Ինչու 27 միլիոն դոլարով, ինչու գործարանից, չէ՞ որ 2016 թվականից այդ ասահականները սպասում էին իրենց գնորդին, որովհետև Նիկոլ Փաշյանը պետք է փող աշխատեր։ Պարոն գեներալ, հնարավորություն կա՞ արդյոք, որ դուք ուղիղ բանակցեիք և գնեիք այդ ասահականները հորդանանից, որովհետև վաճառողը մասնավոր չէր, վաճառողը հորդանանի, ինչպես կարող եք տեսնել ֆոտոյի վրա, պաշտպանության նախարարությունն էր, ինչու պետության և պետության միջև մտավ օֆշորը։ Իսկ պատասխանը շատ պարզ է, որովհետև 27 միլիոն դոլարանոց գործարքի ինքնարշեքը ըստ մամուլում կախված նորերի 3.5 միլիոն դոլար։ Եվ եթե ավելացնենք 3.5 միլիոն դոլարը եւս 3.5 միլիոն դոլար ճանապարհածախսի եւ նորոգման համար, ապա 20 միլիոն դոլարը
նստել է օֆշորի հաշիվներին, կարդացեք Նիկոլ Փաշինյանի գաղտնի գրպաններում, արդյոք հնարավոր էր 27 միլիոն դոլարով գնել ավելի արդիական, ավելի ժամանակակից և իրականում 2019 կամ 20 թվականների արտադրության զենք, ինչպես հայտարարում էր Հայաստանի վարչապետը։ Օրինակ կարող էին դիմել Ռուսաստանի հայտնի կոնցերտներից մեկի Սազվեզդիային, որը արտադրում է գեր ժամանակակից հակաօդային պաշտպանության միջոցներ։ Իսկ ինչու հենց կոնկրետ այդ կազմակերպությանը, որովհետև այդ կազմակերպության ամենակարևոր գործարաններից մեկը գտնվում է մի քաղաքում, որը արդեն շատ հարազատ է դարձել Հայաստանի Հանրապետության վարչապետի և իր ընտանիքի անդամների համար։ Ես իհարկե խոսում եմ Վորոնեժի մասին։ Բարի երեկո։ Ещё клиентов. Я клиент. Я хочу Воронеж. Պրոպագանդան ինձ մեղադրում է, որ ես իրավունք չունեմ խոսել, ես իրավունք չունեմ հարցեր տալ, որովհետև քանի որ ես Սերժ Սարգսյանի փեսան եմ, իսկ Դավիթ Գալստյանը Սերժ Սարգսյանի ժամանակել էր զենք ծախում Հայաստանի Հանրապետության զինված ուժերին, ես բացարձակ իրավունք չունեմ, բարոյական իրավունք չունեմ Դավիթ Գալստյանի անունը տալու։ Որպեսզի պատասխանեմ սկզբին, պետք է սկսեմ վերջից։ Ես բոլորի անունը տալու եմ բոլոր այն մարդկանց, որոնք այսօր ծառայում են Նիկոլ Փաշինյանին և Հայաստանի Հանրապետության կործանմանը սատարում են։ Բոլոր մարդիկ անխտիր իրենց նախկինում ունեցած հարաբերություններից Սերժ Սարգսյանի կամ նույնիսկ իմ հետ։ Բոլոր այդ մարդիկ պետք է իմանան, որ Հայաստանի Հանրապետության ժողովրդի շահերը ավելի կարևոր են, քան իմ և իրենց հարաբերությունները։ Դա մեկ։ Երկրորդը, նախորդ իշխանությունների ժամանակ Դավիթ Գալստյանը չի ունեցել մոնոպոլ իրավունք զենք և զինամթերք վաճառելու Հայաստանի զինված ուժերին, որովհետև Հայաստանի զինված ուժերը զենքի մեծ մասը ստանում էր անվճար որպես ռազմատեխնիկական աջակցություն Ռուսաստանի Դաշնությունից, մյուս մասն էլ գնում էր տարբեր երկրներից, ներառյալ Ռուսաստանը կամ տարբեր ընկերություններից, այդ թվում Դավիթ Գալստյանի ընկերությունից։ Ինչ վերաբերվում է, որ ես Սերժ Սարգսյանի փեսան եմ, դրա համար ժառանգում եմ իր մեղքերը, որովհետև հիմքում դա է։ Ես պատրաստ եմ ժառանգել Հայաստանի Հանրապետության բոլոր ղեկավարների մեղքերը, Սերժ Սարգսյանի մեղքերը, Ռոբերտ Քոչարյանի մեղքերը, Լևոն Տեր-Պետրոսյանի մեղքերը, նույնիսկ պատրաստ եմ ժառանգել երկրորդ հանրապետության բոլոր ղեկավարների մեղքերը, Վլադիմիր Մովսիսյանի, Սուրեն Հարությունյանի, Կարեն Դեմերչյանի և բոլոր ղեկավարների, նույնիսկ Ալեքսանդր Միասնիկյանի, այն նույն Ալեքսանդր Միասնիկյանի, ում Արցանի կողքը կանգնած Նիկոլ Փաշինյանը գործեց իր քաղաքական ամենամեծ և առաջին մեղքը, կազմակերպեց մարտի 1-ը, և այդ մեղքը Նիկոլ Փաշինյանը չընդունեց։ Իսկ ես բոլորի մեղքերը ընդունելու եմ և ուղելու եմ, ինչքան Աստված ինձ տա ուժ և ունենամ ժամանակ, որովհետև ցանկությունը ես ունեմ։ Այդ ինչ վերաբերվում է մեղքերի մասով։ Իսկ ղեկավարներին միավորում է մի հետաքրքիր բան՝ Քաջազնունուց մինչև Սերժ Սարգսյան, Արամ Մանուկյանից մինչև Զարուբյան, Աղասի Խանջյանից մինչև Կարեն Դեմերչյան, իրենք երբեք չէին պայմանավորվի մեր թշնամու հետ և երբեք իրենք իրենց իշխանության համար չէին բարիշի պայմանավորվի թշնամու հետ վաճառելով մեր հողը և Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կյանքերը, ինչ ուզում էր դա արժանար։ Եվ գնացեք և ուսումնասիրեք բոլորի կենսագրությունը, բոլորը իրենց մեղքերով, բոլորը իրանց խալներով, իրենք մաքուր են պատմության առջև, որովհետև երբեք չեն պայմանավորվել թշնամու հետ։ Բան, որը Նիկոլ Փաշինյանը արեց Դուշանբեում, բան, որի մասին ես ձեզ այսօր պատմելու եմ։
Սկսենք պատմությունը վերելակային դիվանագիտության մասին։ Ժողովուրդ ջան, այսօր ես ձեզ պատմելու եմ մի գործընթացի մասին, որը էքսպերտները անվանել են վերելակային դիվանագիտություն։ Այդ պրոցեսը սկսվեց Դուշանբե քաղաքում, երբ Նիկոլ Փաշինյանը եւ իր նոր կիրթ եւ կառուցողական ընկեր Իլհամ Ալիևը դուրս գալով վերելակից սկսեցին պայմանավորվել եւ այդ հայտարարակ փաստը տվեց Նիկոլ Փաշինյանին հնարավորություն զավթել Հայաստանի իշխանությունը մինչև վերջ կամ ավարտի հասցնել այդ պրոցեսը, իսկ Իլհամ Ալիևին տվեց ռազմավարական եւ մարտավարական այնպիսի առավելություն, որի գինը մենք արդեն վճարել ենք եւ վճարելու ենք, հույս ունեմ, քիչ ժամանակ, բայց վստահորեն կարող եմ ասեմ, դա լինելու է շատ դժվար, բայց սկսվելու այդ գործընթացը մարսելու այն օրվանից, երբ Նիկոլ Փաշինյանը հեռացվի Հայաստանի Հանրապետության իշխանությունից։ Եվ այսպիսով, որն էր Նիկոլ Փաշինյանի ամենամեծ վախը։ Նիկոլ Փաշինյանը սարսափում էր պատերազմից կամ գոնե թե սահմանային սրացումներից։ Դրա համար, երբ առաջի անգամ հանդիպեց Իլհամ Ալիևին Դուշանբեում եւ ուներ հնարավորություն տետ-ա-տետ շփման եւ արդեն Նախիջևանի ուղղության վրա կար պրոբլեմներ, Նիկոլ Փաշինյանը մուրաց խաղաղություն եւ Հայաստանի ժողովրդի հաշվին եւ Հայաստանի Հանրապետության հաշվին մուրաց բառացիորեն մուրաց ժամանակ, որպեսզի ամրապնդի իր իշխանությունը, որպեսզի անի ընտրություններ, որպեսզի էլ ավելի զավթի Հայաստանի իշխանությունը կամ Հայաստանի իշխանության մնացած ճյուղերը։ Ինչին էր պետք այդ ժամանակը Իլհամ Ալիևին եւ ինչու նա տվեց այդ հնարավորությունը, շատ պարզ։ Նայեք, ապրիլյան պատերազմից հետո հայկական դիվանագիտությանը հաջողվել էր մի շատ կարևոր բան, որին ձգտում էին Հայաստանի բոլոր իշխանությունները, բան, առանց որի Հայաստանի Հանրապետությունը անընդմեջ պատերազմի վտանգի տակ էր։ Հայաստանի իշխանությունները, ես խոսում եմ բոլոր իշխանությունների մասին, անընդմեջ բարձրացնում էին հարց, որը հետևյալն էր. մենք պարտավոր ենք ունենալ դիտորդական առաքելություն այն ժամանակ, իսկ այնուհետև տեխնիկական միջոցներ, որպեսզի վերահսկենք շփման գծի ուրեմն վրա բոլոր էքսեսները եւ հնարավորություն ունենանք հասկանալու, թե ով է կրակում առաջինը եւ հասցեական մեղադրանքներ հնչեցնեն միջազգային հանրությունը, ավելի կոնկրետ եռանախագաները։ Դուք հասկանում եք, չէ՞, ինչու նա բանը տեղադրել կամ մարդկային ռեսուրսներ դիտորդների տեսքով կամ հատուկ արդեն վերջի տարիներին դա հնարավոր էր, տեխնիկական ուրեմն միջոցներ, որ ով առաջինը կրակում է, բոլորը հասկանում են, որ ընդունենք կրակել է Հայաստանը կամ որ գրեթե միշտ է Հայաստանը պատասխանողը, իսկ սկսում է Ադրբեջանը եւ ասում են, որ ստոպ, մի կրակեք եւ այլն։ Դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ Ադրբեջանի ձեռքից ամենամեծ խաղաքարտը վերցնում են, որտեղ Հայաստանը երբեք չի սկսում կրակել, որտեղ Հայաստանը իրոք ուզում է խաղաղ գործընթաց, բան, որը երբեք չի ուզում Ադրբեջանը եւ որը առօրյա հայտարարում է, որ մենք ուզում ենք եւ պատրաստ ենք բոլոր ձևերով մեր հարցը լուծել։ Ապրիլյան պատերազմից հետո հայկական դիվանագիտությանը հաջողվեց այդ հարցը բերել արդեն բարձր մակարդակ եւ Վիեննա քաղաքում ստորագրվեց արտգործնախարարների մակարդակով, եռանախագաների արտգործնախարարների, Ռուսաստանի, ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի եւ Հայաստանի եւ Ադրբեջանի անշուշտ մի փաստաթուղթ, որը ամրագրում է, որ պետք է շուտափույթ ներառվեն մեթոդներ կամ միջոցառումներ, որոնք բերելու են միջազգային դիտորդական առաքելության ավելացմանը եւ դրանից բխող տեխնիկական միջոցների ներդրմանը ամբողջ շփման գծի երկայնությամբ, ներառյալ Հայաստանի Հանրապետություն եւ Ադրբեջան եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն եւ Ադրբեջան։ Դուք հասկանում եք, թե որ այդ փաստից հետո, երբ դա արվեց, որը նաև հաստատվեց
մյուս հանդիպման ժամանակ Սանպետերբուրգ քաղաքում արդեն Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի ներկայությամբ մենք արդեն գրեթե կզրոյացնեինք սահմանային միջադեպերի քանակը եւս դրա արդեն գրեթե չէր լինի պատերազմի վտանգ բայց ամենակարևորը չէինք ունենա զոհեր որովհետեւ երբ Ադրբեջանը իմանար, որ ամեն մի կրակոցից հետո լինելու է կոնկրետ հետաքնություն, հիմնված կոնկրետ միջազգային դիտորդի կամ տեխնիկական ինչ-որ մի փաստի վերաբերյալ, հասկանում եք, որ արդեն չէր կրակի, որովհետև դրանից հետո լինելու էր հասցեական մեղադրանք Ադրբեջանի նկատմամբ եւ հայկական դիվանագիտության ուժերը լինելու են եւ հայկական դիվանագիտության լեզուները այսպես կոչված լինելու են շատ-շատ ավելի երկար եւ ավելի ամուր։ Նիկոլ Փաշինյանը դա զիջեց։ Նիկոլ Փաշինյանը խնդրելով ժամանակավոր կրակի դադար, որպեսզի զավթի կամ շարունակի զավթել Հայաստանում իշխանությունը, զիջեց Վենան եւ Սանպետերբուրգը։ Ապացույց շատ պարզ։ Դրանից հետո երբեք ոչ ոք չի խոսել Վենայի կամ Սանպետերբուրգի պայմանավորվածությունների կիրառման մասին, ոչ եռանախագաները, ոչ Նիկոլ Փաշինյանը եւ իհարկե ոչ Իլհամ Ալիևը։ Նիկոլ Փաշինյանը ստիպված էր այդ պայմանավորվածություններից ելնելով հայտարարել, որ նրանք սկսում են, ինքը սկսում է նոր հեղափոխական գործընթաց Լեռնային Ղարաբաղի հարցով։ Ես բանակցությունները սկսել եմ ոչ թե Սերժ Սարգսյանի կետից, այլ իմ սեփական կետից, ես շատ կարևոր նրբություն։ Դա նշանակում է ուրիշ լեզվով ասած, զրոյացնում ենք եւ սկսում ենք սկզբից։ Արել է դա առանց հասկանալու, ոչ, որովհետեւ իր բանակցողների թիմում կան գեր պրոֆեսիոնալներ։ Մնացականյանը, արտգործնախարարը փորձեց այնուհետև ինչ որ ձևով ակնարկել, որ գիտեք, մենք փորձում ենք վերադարձնել Վենան եւ Սանպետերբուրգը, բայց դա երբեք չի արվել պետության դեֆակտո ղեկավարի բերանով։ Եվ ես համարում եմ ցավոք սրտի, որ այս իշխանությունների օրոք այդ գնացքը արդեն գնացած է։ Եվ Ադրբեջանը արդեն չի էլ խոսում դրա մասին։ Եվ ամենամեծ կրկնում եմ դիվանագիտական ձեռբերումներից մեկը Նիկոլ Փաշինյանը փոխեց կամ բառացիորեն ծախեց այն ժամանակահատվածի եւ հնարավորության համար, որը իրեն թույլ տվեց Կարքին Հայկոյին սարքել Երևանի քաղաքապետ կամ աներձակ հրաչին սարքել ազգային ժողովի պատգամավոր։ Այդ դրա հետ ենք մենք փոխել։ Երկրորդ կետը Իլհամ Ալիևը ամեն տարի Գարնանը փորձում էր Նախիջևանի ուղությունը ամրապնդել եւ առաջ գալ։ Եվ նույնը արեց 2018 թվականի ապրիլից սկսած։ Հայկական զինված ուժերը ամեն տարի կրակով պահում էին այդ առաջընթացը։ Նույնը արեցին 2018 թվականի ապրիլ-մայիսին, ուղղակի մայիսին Հայաստանում իրավիճակ փոխվեց եւ քաղաքական ղեկավարությունը չէր տալի կոնկրետ հրամաններ կրակը ակտիվացնելու համար, որը հնարավորություն տվեց ադրբեջանցիներին 5 կիլոմետրանոց տեղ-տեղ 5 կիլոմետրանոց տարածությունը կրճատել մինչեւ 750-ից 1500 մետր, մոտիկանալով հայկական գյուղերին, օրինակի համար Արենի գյուղին, որովհետև իրենց երազանքներ այդ շրջանը, այդ տարածքը, որը գտնվում էր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հսկողության տակ, վերցնել եւ կրակի հնարավոր կրակի տակ պահել հայկական գյուղերը եւ ամենակարևորը ռազմավարական նշանակություն ունեցող ճանապարհը Երևանից մինչեւ Գորիս։ Բայց դա չէր խնդիրը։ Խնդիրը նա էր, որ Աշնանը, Նիկոլ Փաշինյանը հրաման տվեց չկրակելու։ Եվ նույն հրամանը տվեց նաև Իլհամ Ալիևը։ Բայց կար մի խնդիր, որ Իլհամ Ալիևը սկսեց ամրապնդել արդեն իսկ վերահսկողության տակ վերցրած կետերը, ստեղծելով նոր ինժեներական կառույցներ, ստեղծելով ճանապարհներ,
ստեղծելով մատակարարման համար ամբողջ ինֆրաստրուկտուրան, որովհետև առանց դրա հայկական զորքերի կրակի տակ իրենք պետք է վերադառնային, բայց ամրապնդելով այդ կետերը, մարտական կետերը, ես կարող եմ վստահորեն ասել, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի վերահսկողությունից կորցրած կարող ենք համարել ավելի քան 2000 հեկտար հող։ Մենք ունենք մի ղեկավար, մի առաջնորդ, ով իր իշխանության համար փորձեց եւ պայմանավորվեց ի վնաս մեզ մեր օֆիցիալ ամենամեծ թշնամու հետ, որովհետև ես համարում եմ ի տարբերություն Նիկոլ Փաշինյանին Ադրբեջանին թշնամի պետություն, ում հետ պետք է կամ բանակցել ուժի տեսանկյունից կամ կռվել, որտեղ դա է առաջնորդի պարտականությունը, պաշտպանել քո երկիր եւ քո ժողովրդին, այն երկիր եւ ժողովուրդը, որը վստահված է Նիկոլ Փաշինյանին, իսկ դրա փոխարեն զրոյացվել է դիվանագիտական մի ամբողջ փաթեթ հանուն Հայկոյի կարգին եւ Հրաչի։ Բայց այդպես չենք կարող ավարտել, որովհետեւ հայ ժողովուրդը հիմա ունի երկրորդ թշնամին՝ Իլհամ Ալիևը եւ կորոնավիրուսը։ Եվ այդ տեղել Նիկոլ Փաշինյանը սկսեց անել իր սիրած գործը, փորձել պայմանավորվել մեր թշնամու հետ, թողնելով հայ ժողովրդին մենակ թշնամու հետ։ Կորոնավիրուսը ու շուննա, որ մի հատ էլ կորոնավիրուսը մեր կյանքում ինչ-որ խնդիրներ առաջացնի։ Իսկ հիմա բուն կորոնավիրուսի մասին։ Մարտի 1-ին Նիկոլ Փաշինյանը ուներ երկու ընտրություն. կռվել հանուն հայ ժողովրդի նոր թշնամու դեմ կամ պայքարել հանուն սեփական իշխանության, եւ Նիկոլ Փաշինյանը ընտրեց երկրորդը եւ շարունակեց գործընթացը, որի արդյունքում այսօր Հայաստանի Հանրապետությունը տարածաշրջանում ամենամեծ քանակի վարակակիրներով երկիր է։ Սկսեց մի գործընթաց, որը պատճառ դարձավ ավելի քան 200 ճակատագրի, անձամբ ստանձնելով պատասխանատվությունը տնտեսական, առողջապահական եւ զուտ բարոյական կոլապսի համար, որովհետեւ այս ճգնաժամի հետևանքները դեռ երկար-երկար մենք մարսելու ենք, եւ օր առաջ պետք է պրծնենք Նիկոլ Փաշինյանից, մարդուց, ում պատճառով մենք այսօր, հայ ժողովուրդը այսօր եւ Հայաստանի Հանրապետությունը այսօր այս խայտառակ կացության մեջ է։ Նիկոլ Փաշինյանը ոչինչ չի արել, որպես իր մարդկանց կողքը կանգնածնի պետությունը։ Ավելին, պետությունը, որը միտված էր պաշտպանելու մարդկանց, դարձավ այդ մարդկանց մահի, հիվանդության եւ ֆինանսական ճգնաժամի հիմնական մեղավորը եւ պատճառը։ Գիտեք, կան կառույցներ, որոնք պետք է կանգնածնեն մարդկանց կողքին։ Պեկը։ Պեկը պետք է մարդկանց ոչ թե շարունակեր տերոր անել, այլ պետք է օրինակի համար տալ արձակուրդ, հնարավորություն տալով բիզնեսին շնչել, բայց դա չարվեց։ Առողջապահության նախարարություն։ Ես առողջապահության նախարարությանը նույնիսկ չեմ կարող նախարարին կոչել այդ պաշտոնով առողջապահության նախարար, որովհետև այդ բառակապակցության մեջ կա բուն իմաստ այդ պաշտոնի՝ պահպանել առողջությունը։ Նա ամեն ինչ արեց, որպեսզի մարդիկ հիվանդանան լավագույն դեպքում կամ մահանան։ Եվ քանի որ ինքը հպարտանում է, որ դիտորդի կարգավիճակ ունի առողջապահության համաշխարհային կազմակերպությունում, որ ավելի հայտնի է ՎՈՍ անվանումով ռուսերեն, Всемирная организация здравоохранения, առաջարկում եմ իրեն կոչել ՎՈՍ-ի տղա, որպես ՎՈՍ-ի ներկայացուցիչ մեր մոտ, որտեղ ինքը անընդմեջ ցիտում է ՎՈՍ-ին։ Ուրեմն այս ՎՈՍ-ի տղան
քանդեց համակարգը մինչև այս գործընթացը նշանակելով իր ընկերներին ամենուր ոզի տղու ընկերները դարձրեց այն խայտառակ կոռումպացված մի համակարգ իսկ երբ սկսեց համաճարակը Նիկոլ Փաշինյանի վահանակին ենթարկվելով սկսեց սկզբում ասել որ դա բացարձակ վտանգավոր չի հիշում եք հումորներ էր անում իսկ այնուհետև դարձավ մեկ օրում դժողքի դեսպան եւ ասեց որ բոլորը մահանալու են բոլորը մահանալու են քանի որ ինքը որպես այդպեսի շատ վտանգավոր վիրուս չի համարվում հատուկ շատ հատուկ միջոցառումների այո շատ հատուկ միջոցառումների կարիք չկա ասեմ որ ես ինքս եմ ուղի մի շաբաթ առաջ եկել հարավային կորեայից որտեղ այս պահին կա 3500 դեպք եւ մահվան դեպքեր էլ կան եւ ինքս շատ լավ եմ զգում եւ չեմ պատրաստվում հանձնել տեստ ու ձեր բոլորի տեսա վարակելու եմ այդ զավեշտը կատակի վերածելը կամ սրա մտելը այս ամեն ինչի վրա ինձ անկեղծսած շատ է հիասթափում այսինքն մենք ինչի վրա ենք սրա մտում կամ զավեշտի վերածում որ այս կամ այս համանախագումը մենք միևնույնը չենք անելու եւ մենք միևնույնը շատ հիվանդանալու ենք եւ մենք միևնույնը շատ մահեր ենք տալու դրա վրա ենք սրա մտում կամ զավեշտի վերածում ոզի տղան նույնիսկ կարողացավ հարաբերությունները ել ավելի վատացնել հարևան Վրաստանի հետ ոզի տղան դրես մի այնպիսի համակարգ որի գլխին նստած են իր ընկերները ամենահայտնին դրանցից Ոմն Նարեկ Վանեսյան, որը բոլոր իշխանությունների ժամանակ հայտնի էր որպես պրոբլեմատիկ եւ կոռումպացված մարդ, հիշում եք հայտնի պատմությունները, որ հիվանդ էր ծեցում, հիվանդատեր էր ծեցում, հետո կաշառքի վրա բռնեցին, հանեցին, հիմա այդ անձնավորությունը եւ ուրիշ ոզի տղայի ընկերներ կարանտինների ղեկավարներն են։ Այդ վայրերում մսխվում են միլիարդավոր դրամներ, տասնյակ միլիոնավոր դոլարներ առանց մրցույթների։ Դրա մասին գիտե արդյոք Հայաստանի Հանրապետության վարչապետը, վստահ եմ որ այո, եթե նա կարողանում է հետևել օկտատերերի մասնավոր ֆոտոներին եւ վիդեոներին, վստահ եմ նաեւ գիտի եւ կարդում է թե ինչ են գրում այդ կարանտինների ղեկավարների մասին օկտատերերը։ Ազգային ժողովը Ազգային ժողովը այս ընթացքում ընդունել է բազմաթիվ օրենքներ։ Բացի ամենաառաջինից այս գործընթացի մասն եմ խոսում, որը միտված էր այսպես կոչվալ փրկել մարդկային կյանքեր, հիշում եք փողվարչապետի բոցաշունչ ելույթը։ Ես խոսում եմ հայտնի օրենքի մասին, այդ հերախոսա զանգերի եւ հերախոսների վերահսկման։ Ոչ մի օրենք չի ընդունվել եւ ոչ մի գործողություն չի արվել այս ճգնաժամի հետ կապված խնդրում եմ ինձ ասեք Լանզարոտի պայմանագիրը որին դեմ էր հանրությունը արդյոք պետք էր անպայման ընդունել արտակարգ դրության պայմաններում երբ մարդիկ չէին կարող ըստ օրենքի գալ եւ հայտնել իրենց անհամաձայնությունը որտեղ այդ օրենքը խայտառակություն է եւ մի փորձեք հիմա ծածկել որ մենք այդ օրենքը անցկացրել ենք երեխաներ ոչ դուք այդ օրենքը անցկացրել եք որովհետև ձեր պատվիրատուները հրամայել են ձեզ։ Եվ մնացած օրենքները մարդիկ են մահանում, պետք է գոնե ձև առնեն, որ իրենք հասկանում են, բայց դրա տեղը ծեցվում են, ամեն ինչի մասին խոսում են, բացի ճգնաժամից։ Դե ես էլ չեմ ասում, որ կան պաշտոնյաներ, որոնք ուղղակի չկան, օրինակ Երևանի քաղաքապետը։ Մնացած բոլոր մայրաքաղաքերի կամ մեծ քաղաքների քաղաքապետերը առաջամարտիկներն են բոլորը Նյու Յորքից մինչև Ռոմ, Փարիզից մինչև Մոսկվա։ Դուք կարող եք տեսնել դա։ Երևանի քաղաքապետը չկա։ Ես շնորհավորում եմ բոլոր մարդկանց, որոնք ընտրում էին այդ մարդուն, այդ անձնավորությանը, այդ խեղկապակությանը։ Ազգային անվտանգության քարտուղարը չկա։ Եթե սա չի ազգային անվտանգության հարց, ապա ի՞նչն է ազգային անվտանգության հարց։ Ղարաբաղում քեֆին կա, իր քերու կողքը կանգնած։ Բայց երբ ազգային անվտանգության հարցը չկա։ Փոխ վարչապետը, որը դարձավ պարետ։ Գիտեք,
Այս գժերի թատրոնում, որտեղ մարտի 1-ից Հայաստանը վերածվեց գժերի թատրոնի։ Միակ մոտավորապես նորմալ մարդն է, որը գոնե մոտավորապես մտքերը կարողանում արտադրել, բայց որը պետք է հայկեր Իտալիայից բոլոր ռեյսերը, բոլոր չվերթները, որոնցով մեծ մասը վարակակիրների ժամանել է Հայաստան, բայց ինքը գիտեք ինչ է արել։ Մարտի 3-ին ինքը Ռոմից այդ ռեյսով ժամանել է Երևան, որտեղ ինքը քավոր էր։ Հիշեցնում եմ, արդեն Հայաստանը գիտեր, որ կորոնավիրուսը կա Հայաստանում։ Եվ իհարկե այս թատրոնի գլխավոր գերագույն գիժը։ Մարդ, որը ամեն ինչ արեց, որ մարդիկ մահանան։ Ես մեկ-մեկ ունեմ տպավորություն, որ ինքը մուրը հանում հայ ժողովրդից։ Որովհետև ինքը զբաղվում է ամեն ինչով, փող աշխատում, լայվեր անում, գոռում, ճչում, աղաղակում, ժամանակ ունի իր ընտանիքի հետ բալ հավաքի։ Ամեն ինչի ժամանակ ունի, բացի աշխատելուց։ Բացարձակ իր իշխանությունն ամրապնդում, փող է աշխատում, ինչպես գիտենք, ադամանդած, խախոտած, ախում են, ամեն ինչ անում է բացի աշխատելուց։ Իսկ հիմա, երբ հասկացել է արդեն, նույնիսկ իր մթացած ուղեղ է հասել, որ խնդիրը մեծ է, և չեն օգնելու ոչ թեերը, ոչ պինցետները, ոչ Սերսարքսյանի կամ Ռոբերտ Քոչարյանի կամ չգիտեմ ում վրա մեղքեր գցելը, որ մարդիկ սոված են, մարդիկ անտեր են, սկսվեց մի հատ նոր ուրեմն հրահանգ, մեղավորը հայ ժողովուրդն է։ Գիտեք, մինչև այդ վերջի կտորին անցնելը, ես ուզում եմ ձեզ ասեմ, որ ինչ կաներ նորմալ իշխանությունը։ Նորմալ իշխանությունը ինչ կաներ։ Դա առաջի հերթին մարդկանց չեր թողի մենակ, կընդուներ խնդիրը և կլուծեր այն, դնելով շատ հստակ կարանտինային շրջան, որի ընթացքում մարդկանց պետք էր վճարել, մարդկանց պետք էր տալ հնարավորություն չվճարել կոմունալ ծառայությունների համար և վճարել մարդկանց, որպեսզի մարդիկ չմտածեն սնունդի մասին, և պահել մարդկանց կարանտինի մեջ մինչև վարակը վերանար։ Մենք փոքր երկիր ենք, դա շատ հեշտ էր անել։ Եվ այն 105 միլիարդ դրամը, որը մսխեց Նիկոլ Փաշինյանը փիարվելու համար, որ մյուս իր կարծիքով, մյուս 100 փաստի մեջ Տիկին Աննա Հակոբյանի շտրաֆից հետո նաև գրվի 105 միլիարդ փող ենք բաժանել, դրա համար էր արվում։ Ոչ մի ուրիշ բանի համար, մի անգամը համար 105 միլիարդ, այդ գումարը բավարար էր։ Բայց նույնիսկ այդ ընթացքում նա կարողացավ մարդկանց ուղեղների միջ քաոս ստեղծել, սկզբում ասելով, որ չեք վճարելու կոմունալների համար, իսկ երկու շաբաթ հետո ասելով, որ գիտեք ինչ, ես էմոցիոնալ էի, և մարդկանց թողելով բառացիորեն անլուս և անգաս։ Ես չեմ սիրում երբեք համեմատել մեր կառավարությունները ուրիշ երկրի կառավարության հետ, բայց քանի որ վերջերս մոդա է դարձել համեմատել հայ ժողովրդին, ի վնաս հայ ժողովրդի, ուրիշ ժողովրդների հետ, հերթով մեղադրում են հայ ժողովրդին, որ հայ ժողովուրդը վատն է, որ գերմանացիները ավել լավն են, նորվեգացիները ավել լավն են, հասել ենք դրան, որ հայ ժողովուրդը ավելի վատն է, քան վրաց ժողովուրդը, որովհետև իրանք ավելի կարգապահ են, քան հայերը։ Իսկ կարող է Հայաստանի վարչապետը ավելի վատն է, քան Վրաստանի վարչապետը։ Կարող է դուք եք ավելի վատը։ Կարող է դուք եք ոչ արժանի այս ժողովրդին։ Կարող է ձեզ է հավատացել ժողովրդի իզուր։ Կարող է ձեզ է սիրել ժողովրդի իզուր։ Որովհետև Վրաստանի վարչապետը իր ժողովրդին անտեր չթողեց։ Կարողացավ այնպես կառավարել Վրաստանի ճգնաժամը, որ Վրաստանը ամբողջ ընթացքում, այս 4 ամսվա ընթացքում ավելի քիչ վարակված մարդ ունի, կամ Հայաստանի Հանրապետությունը մի օրում։ Կարող է Վրաստանին խոսք են տվել արդեն 3 միլիարդ օգնություն տարեվերջին, իսկ Հայաստանին 0։ Կարող է Վրաստանին արդեն տվել են 105 միլիոն, իսկ Հայաստանին 0։
կարող է դուք եք ապիկար։ Կարող է Հայաստանի Հանրապետության իշխանություններն են ապիկար, ոչ թե Հայաստանի ժողովուրդն է վատը։ Կարող է Հայաստանի իշխանությունը ամեն ինչ արեցին, որ ժողովուրդը տենց է չհասկանա ինչ է պետք անել։ Որովհետև մեկ անգամ հնարավորություն կար նորմալ անել կարանտին։ Մեկ անգամվա շանս ունեինք, որ մարդիկ ունեին հավաքած փող, հնարավորություն, համբերություն ինչու ոչ։ Եղավ ակներ թույլ տալի, փակել, նորմալ կազմակերպել, վճարել եւ հարցը լուծված արդեն դուրս գալ ֆինանսական ճգնաժամը լուծելու ճանապարհների վրա։ Իսկ երբ ամբողջ աշխարհը արդեն դուրս է գալի, Հայաստանը նոր մտնում է։ Հայաստանի իշխանությունները կոնկրետ վարչապետը, բացի որ պատասխանատու են մահերի համար, նաև մեզ արեցին խայտառակ։ Մենք դարձանք երրորդ կարգի երկիր, Strana Izgoy, երկիր Izgoy։ Նիգերիային էլ ենք անցել թվերով։ Ամոթ է։ Չկա ուրիշ մեղավոր, բացի Նիկոլ Փաշինյանից։ Նիկոլ Փաշինյանը մեղավոր համար մեկ եւ միակ։ Ոչ այսպես կոչված նախարար նույն ինքը ոզի տղեն է մեղավոր։ Ոչ փոխվարչապետը, ոչ ոք, որովհետեւ այդ մարդիկ կամակատար են։ Եվ հիմա ցավոք սրտի կատարում են վերջի հրահանգը, ամենաամոթալի հրահանգը։ Ժողովուրդն է մեղավոր, սկսվել է օպերացիան։ Երկրի վարչապետը ժամանակ հիմա փոխանակ ծախսի, գոնե փորձի կյանքեր փրկել ինչքան դա հնարավոր է, զբաղված է մեղադրելով հասցեական։ Այս ֆաբրիկայի բանվորուհիները, այն խանութի աշխատողները եւ բոլոր սատելիտները նույն բանն են անում։ Ինչքան ծախված, չստացված արվեստագետ կոչված կա, Facebook-ում ասում են ժողովուրդն է մեղավոր։ Որ ժողովուրդը, որ ձեզ իրենց ուսերին բերեցին, տվեցին իշխանությունը, այն ժողովուրդը, որ հերթ էին կայնում ձեր հետ նկարվելու համար, իսկ հիմա այդ ժողովուրդին, հենց որ նեղն եք ընկնում, գնում եք ձեր երեխեքի հետ, սկսում եք սելֆի անել ու վիդեո անել, կարծես պաշտպանվելով, որ մենք երեխա ունենք, մեր կնիկ, մենք կնիկներ ունենք, մեզ մի շատ վիրավորեք։ Երևի են մահացածներն էլ ոչ մայր ունեին, ոչ երեխա։ Այս ամոթալի գործընթացին միացավ մի անձնավորություն, որը ստանալով պատվեր փոխվարչապետից, որի դասարանցին է ինքը, սկսեց հայ ժողովրդին վիրավորել, նույն այն ժողովրդին, որը ոտնկայս ծափահարում էր իրեն, որովհետև երբ Աստված ստեղծում էր Նարեկ Հախնազարյանին, ինչպես ասում են, համբուրելով ճակատը, տվեց տաղանդ։ Տվեց տաղանդ մարդկանց հուզելու եւ ուրախացնելու։ Ես խնդրում եմ Նարեկին, որ միակ պատվերը, որ ինքը կատարի իր կյանքում, դա նվագելն է, ուրախացնել ժողովրդին, այն ու ժողովրդին, որը Նարեկ Հախնազարյանին արդեն դասել է հայ ժողովրդի մեծերի շարքին։ Եվ ես ուզում եմ եզրափակել մեր այսօրվա զրույցը, խնդրելով ձեզ, որ դուք լսեք Նարեկ Հախնազարյանի Ռախմանինովի վոկալիսին, որտեղ երբ ես լսեցի առաջ անգամ, ես ուզվեցի։ Եվ ես շատ կուզենայի, որ մենք հիշենք Նարեկ Հախնազարյանին, ոչ թե Նիկոլ Փաշինյանի կայսրության պատվեր կատարող, այլ տաղանդավոր երաժիշտ։ Լավ եղեք։